Camp Mobile. Ko Tavaim Banka. Արդ նյուզայմի եթերում դուք դիտում եք տնտեսական լուրերի հունվարի 22-ի թողարկումը։ Տաղավարում աշխատում է Աննա Չիբուխչյանը, բարի երեկո։ Մասնագիտական ուսուցման աշխատանքային փորձի ձեռքբերման եւ հետագայում արդեն աշխատանքի տեղավորման հնարավորություն Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների համար։ Մանրամասները կառավարության պատրաստած տեսանյութում։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներից արդեն մոտ 600-ին են միասնական սոցիալական ծառայություններն այս ամիսներին օգնել աշխատանք գտել։ Վիճակագրությունը առաջիկայում կփոխվի, մեկնարկում է զբաղվածության ապահովման պետական աջակցության նոր ծրագիր, որտեղ 3 բաղադրիչով՝ ուսուցում եւ աշխատանք, պրակտիկա եւ աշխատանք կամ աշխատանք ուսուցում պրակտիկայից հետո պետությունը կօգնի, որ բռնի տեղահանված մեր հայրենակիցներն ավելի հեշտ ինտեգրվեն աշխատաշուկայում։ Ծրագրում ներգրավել կարող են այն շահառուները, որոնք վերջին 1 ամսվա ընթացքում որովհետեղ չեն աշխատել։ Գործատուի համար պարտադիր պահանջը աշխատանքային հարաբերությունը սկսել են, չնչին պահանջներն են, ինչը հնարավորություն կտա 2 կողմին էլ իրար հեշտ գտնել։ Շահառուին եւ գործատուին հանդիպել կօգնեն միասնական սոցիալական ծառայությունները։ Գործակցության հետագա ընթացքը կնախանշի արդեն աշխատանք առաջարկողը։ Գործատուն արդեն հարցազրույց անցկացնելուց հետո ինքն է որոշում ուսուցման մեխանիզմով, պրակտիկայի մեխանիզմով, թե ուսուցում եւ պրակտիկայի մեխանիզմով հետագայում աշխատանք է ընդունել։ Գործատուն այն որոշել է որտեղ սովորել եւ ինչ սովորել։ Կա ստեղ խնդիրը նաեւ լուծում ենք աշխատաշուկայի հետ ուղիղ կապը։ Մասնագիտական ուսուցման նախապայմանով աշխատանքի անցնելու տարբերակում պետությունը մինչեւ 50,000 դրամ կրթաթոշակ է սահմանում ամսական, 50,000 էլ որպես ուսման վարձ մինչեւ 6 ամիս։ Ուսուցումը ավարտելուց հետո գործատուն պարտավոր է լինում առնվազն մինչև 3 ամիս պայմանագիր կնքել։ Պետությունը հոգում է հաջորդ 3 ամսվա եկամտահարկի գումարը մինչև 50,000 ևս։ Եթե գործատուն գտնում է, որ շահառուին գործի անցնելուց առաջ միայն փորձ է անհրաժեշտ, ապա այս դեպքում կնքվում է 6 ամսյա պայմանագիր, 3 ամիսը պրակտիկայի համար, 3-ն աշխատանքի։ Առաջին փուլի համար կառավարությունը փոխանցում է 165,000 դրամ ամսական որպես աշխատավարձ, հարկերը ներառյալ։ Իսկ եթե կարիք լինի առաջնորդվելու ծրագրի 3-րդ կոմպոնենտով ուսուցում պրակտիկա հետո միայն աշխատանք, կառավարությունը հոգում է բոլոր 3 փուլերի համար առանձին ճիշտ այնպես, ինչպես նախորդ բաղադրիչներով։ Ուսուցման դեպքում կրթաթոշակ ուսման վարձ, պրակտիկայի համար աշխատավարձ, աշխատանքային փուլում էլ հարկերի փոխհատուցում։ 2024-ին պաշտպանության ոլորտին կհատկացվի պետական բյուջեից ախսերի ավելի քան 17%-ը։ Տվյալները ֆինանսների նախարարությունից են հայտնել։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը նախատեսում է 2024 թվականին պաշտպանության ոլորտին հատկացնել շուրջ 557 միլիարդ դրամ, ինչը 6%-ով ավելի է, քան 2023 թվականի համար կառավարության ճշտված ծրագրով նախատեսված ցուցանիշը։ Ֆինանսների նախարարությունից տեղեկացնում են, 2020 թվականի համեմատ 2024 թվականին պաշտպանության ոլորտի ծախսերը նախատեսվում է ավելացնել 81%-ով։ 2024 թվականին պաշտպանության ոլորտին կհատկացվի պետական բյուջեի ծախսերի ավելի քան 17%-ը։ Կենտրոնական բանկը միացել է համաշխարհային բանկի պահուստների կառավարման գործընկերության ծրագրին։ Կենտրոնական բանկը անդամակցել է պահուստների կառավարման գործընկերությանը 2006-ից 2014 թվականներին, որի ընթացքում բազմաթիվ բարեփոխումներ են իրականացվել միջազգային պահուստների կառավարման գործընթացներում։ Կենտրոնական բանկից հայտնում են, որ պահուստների կառավարման գործընկերության հետ նորացված անդամակցության շրջանակում փորձագիտական աջակցություն կտրամադրվի պահուստների կառավարման գործառնությունները բարելավելու և կենտրոնական բանկի նոր անձնակազմի վերապատրաստման համար։ Մենք ուրախ ենք ողջունելու կենտրոնական բանկի վերադարձը պահուստների կառավարման գործընկերություն։ Մեզ համար պատիվ է վայելել նրանց վստահությունը և մասնակցությունը գործընկերության ծրագրին, ասել է համաշխարհային բանկի փոխնախագահ և գանձապետ Խորխե Ֆամիլիարը։ Մենք ուրախ ենք, որ կրկին միանում ենք պահուստային կառավարման գործընկերությանը, քանի որ գործընկերության հետ մեր նախկին փորձը հաջողված պատմություն էր։ Համաշխարհային բանկի հետ մեր համագործակցությունը դիտարկում ենք որպես համաշխարհային մակարդակով հանրային ակտիվների կառավարման գերազանցության տանող հստակ ուղի, հայտարարել է Կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը։ Օտարերկրյա ուղղակի ներդրումների ծավալը 34%-ով ավելացել է, տվյալները վիճակագրական կոմիտեից են հայտնում։ Ըստ վիճակագրական կոմիտեի, հունվար-սեպտեմբերին մեր երկրում իրականացվել է 141 միլիարդ դրամի օտարերկրյա ուղղակի ներդրում,
Աճը 2022-ին նույն ժամանակահատվածի համեմատ կազմել է 35 միլիարդ 787 միլիոն դրամ, կամ 33.9%. Սովորաբար առաջին տեղում գտնվող Ռուսաստանը 2023-ի 9 ամիսների տվյալներով տեղը զիջել է Արաբական Միացյալ Էմիրություններին։ Հաջորդում է Լյուքսեմբուրգը 26 միլիարդ 77 միլիոն դրամ, երրորդը Ռուսաստանի Դաշնությունն է 22 միլիարդ 604 միլիոն դրամ։ Հաջորդում են Կանադան 17 միլիարդ 105 միլիոնով և ԱՄՆ-ն 6 միլիարդ 568 միլիոն դրամով։ Այսօր այսքանը, կհանդիպենք վաղը։